Երանի հոգով աղքատներին, որ նրանցն է երկնքի թագավորությունը։ Հրաշալի խոսքեր, ինը երանելների առաջին շարքը զբաղեցնող Երանի հոգով աղքատներին։ Սա գրված է Մատթեոս Ավետարան 5-րդ գլուխ 3-րդ համար։ Հիսուս Քրիստոսի լեռան քարոզի առաջին հատվածը։ Երբ որ ժողովուրդը մագլցում էր դեպի լեռը, Հիսուս նայեց այդ ժողովրդին, եւ այսպես եմ երևակայում, որ Հիսուսն ասեց Երանի ձեզ, որ ձերն է երկնքի թագավորությունը։ Ինչ է նշանակում հոգով աղքատ։ Հոգով աղքատ նշանակում է երբեք չկշտանալ Աստծո խոսքից, երբեք չասել բավական է, երբեք չասել հերիք է, կամ հասակս այնքան է, որ այսպես կապրեմ մինչև կյանքիս վերջ։ Հոգով աղքատը միշտ կարիք ունի փառաբանության։ Հոգով աղքատը միշտ կարիք ունի ինտերսանության։ Հոգով աղքատը միշտ կարիք ունի Տիրոջ ներկայության։ Երանի հոգով աղքատներին, որ նրանք չեն կշտանում Աստծո ներկայությունից, եթե այսօր աղքատին հաց տաս կվերցնի, 3-ը տաս էլի կվերցնի, որտև նա միշտ կարիք ունի վերցնելու, այդ աղքատությունը հոգուդ մեջ պիտի գա, որ դու միշտ կարիք ունես Աստծո ներկայության, որ դու միշտ կարիք ունես եկեղեցի այցելելու, սուրբ գիրք կարդալու, աղոթելու, և երբեք չես ասի, բավական է, հերիք է, Երանի հոգով աղքատներին, որ նրանք կգնան երկինք ու կշարունակեն իրենց ընթացքը։